ինչու այս պահին ինչու Արմեն Աշոտյանը ըստ էության արդեն մի քանի տարի է քաղաքական ենթատեքստ ունեցող ձերբակալություններ, դատավարություններ, տարբեր տեսակի սենսացիոն գործողություններ իրավական համակարգի կողմից, նորից կրկնեմ, քաղաքական ենթատեքստերով շարունակվում են եւ Արմեն Աշոտյանի հետ կապված այսպես գործի շակերտների մեջ գործի էությունը եւ այսօրվա նրան ձերբակալելու որոշումն էլ ըստ էության այդ քաղաքական ենթատեքստի շարունակությունն է։ Ակնհայտ է, որ ընդդիմությունը այսօր շատ, այսպես ասած, կոշտ ձևով խանգարում է իշխանություններին իրականացնելու իրենց հակահայկական, հակապետական գործողությունները, շարունակելու այդ գործողությունները։ Ընդդիմության կողմից շատ արագ ջրի երես են վերվում բոլոր քաղաքական գործընթացները, որոնք որ ուղիղ սպառնալիք են Հայաստանի Հանրապետությանը։ Ընդդիմադիր տարբեր գործիչների կողմից բարձրացվում են հարցեր, որոնք որ շատ ցավոտ են այս իշխանությունների համար, ինչպես ներքին քաղաքականության տեսանկյունից, այնպես էլ արտաքին քաղաքականության տեսանկյունից։ Հետևաբար սրանց այլ բան չի մնում, քան դիմել ուժային մեթոդների, իրավական մեթոդների։ Նորից եմ կրկնում, մեր երկրում ցավոք շինծու գործերի պակաս չկա։ Այն աստիճանի շատ են, որ հասարակությունն այլևս չի էլ հետաքրքրում, թե ում ինչի համար են տանում, ինչ եղավ։ Նախկիններում, եթե ինչ-որ մեկի շուրջ ինչ-որ մի դատական կամ իրավական սկանդալ էր լինում, հասարակությունը ըստ միջև վերջին դետալը փորձում էր հասկանալ արդարության, ճշմարտացիության խնդիրը, բայց մարդիկ, մարդկանց մեծամասնությունը արդեն շատ լավ հասկանում են, թե իրականում ինչ քաղաքական երանգներ ունի այս գործընթացը։ Արմեն Աշոտյանը ակտիվ ընդդիմադիր գործիչներից մեկն է եղել վերջին 5 տարիներին բոլոր քաղաքական, հատկապես արտաքին քաղաքական, Արցախի հետ կապված, անվտանգության հետ կապված, Հայաստանի ներքին եւ արտաքին անվտանգության հետ կապված, արտաքին քաղաքականության հետ կապված շարունակ բարձրաձայնել խնդիրներ, տվել զարգացման հնարավորություններ, մատնանշել բոլոր սխալները, թերությունները եւ դավադրությունները, որոնք որ իրագործվում են եւ իրագործվել են։ Հետեւաբար նրան այս կերպ չեզոքացնելը բնականաբար ինչ որ առումով նաև հասկանալի է այս իշխանությունների կողմից։ Պան Զաքարյան, հակառակորդը տարբեր ուղղություններով դիմում է սադրանքների, մյուս կողմից էլ տեսնում ենք, թե Էրդողանը, թե Ալիևը խոսում են Զանգեզուրի միջանցքի մասին, եթե սադրանքների այս աշխարհագրությունը նայում ենք, հենց ուղղ կարծես թե միջանցքն են գծում։ Իրեք շատ լավ հարց եք տալիս, իրականում մեր շուրջ, մեր երկրի շուրջ եւ Արցախի շուրջ տեղի ունեցող զարգացումները գնալով ավելի ու ավելի պրոբլեմատիկ են դառնում, ինչ որ առումով նաև անկառավարելի են դառնում։ Ես ցավով տեսնում եմ, որ այս իշխանությունները նույնիսկ արդեն իրավիճակին չեն տիրապետում, անվտանգային, եսի նկատում եմ իրավիճակին, որը բխում է արտաքին քաղաքականության ոլորտում գործած բազմաթիվ սխալներից։ Ադրբեջան իրեն պահում է լկտիաբար, Թուրքիայի կողմից ստանում է բավարար քաղաքական աջակցություն հայտարարությունների եւ գործողությունների տեսքով, արտաքին քաղաքական ոլորտում գործողությունների տեսքով եւ Էդողանի հայտարարությունն էլ հենց Շուշիում արված ներողություն Ադրբեջանում արված հայտարարություններն էլ հենց գալիս են լրացնելու դրան, որ նրանք այդ միջանց գաղափարից չեն հրաժարվել, իսկ դրա պատճառը Հայաստանի իշխանությունների թուլությունն են առաջին հերթին։ Իհարկե կան նաև արտաքին տարբեր ուժերի հակասող եւ համընկնող շահերը, բայց Հայաստանի շուրջ ցավոք այդ հակահայկական զարգացումները եւ մեր ժողովրդի անվտանգային առումով խոցելիությունը շատ բարձր, ցավոք շատ բարձր մակարդակի վրա է։ Այդ հատվածն էլ խոցելի են դարձնում, որպեսի մի քանի պատճառներով նախ հասարակության մոտ լրացուցիչ լարվածության եւ վտանգի միջավայր ստեղծեն, երկրորդը այս իշխանությունների վրա բավարար ճնշում գործադրեն, երրորդը նաև կարողանան որոշ ձևով արդեն որոշ նաև Հայաստանի ներսում կոմունիկացիաներ վերցնել իրենց հսկողության տակ։ Պարոն Զաքարյան, որը պետք է լինի հակազդեցություն այս օրակարգերին, ինչպիսի հակազդեցություն ակնկալեն։ Հակազդեցությունը մեկն է, ցավոք շատ չեն հնարավորությունները, որոնք իրական են,
հակազդեցությունը Ռուսաստանի եւ Իրանի հետ լիարժե քաղաքական պայմանավորվածություններն են առաջին հերթին Հայաստանի, հայ ժողովրդի եւ Արցախի անվտանգային միջավայրն ապահովելու համար։ Արևմուտքը այս պահին կյանք ցույց տվեց, որ արևմուտքը ոչ մի կերպ իզորու չէ, բայց արևմուտքը, քանի որ օգտագործել եւ օգտագործում է այս իշխանությունը, հիմա ցանկանում է ստանալ նաեւ վերջին, այսպես ասած, իր համար շահավետ լուծումները այս իշխանություններից, դրանից հետո այս իշխանությունները եւս շփրտելու են դուրս, եւ նրանք դա շատ լավ գիտեն։ Իսկ հանրային հակազդեցությունը, ցավոք մենք տեսնում ենք, որ շատ մեծ դժգոհություն կա հասարակության մոտ, շատ մեծ դժգոհություն կա, բայց այդ դժգոհությունը քաղաքական իմաստով դեռևս չի գեներացվում։ Ինձ թվում է, որ ընդդիմադիր ուժերը շատ արագ համախմբվելու, շատ արագ միասնական այսպես ճակատ ստեղծելու եւ պետությունը, հասարակությունը այս ցավալիորեն ծանր անվտանգային խոցելի միջավայրից դուրս բերելու նպատակ պետք է լուծի։ Իշխանափոխությունը մնում է գերխնդիր, բայց ոչ թե նպատակ, այլ միջոց։ Այսօր իշխանափոխությունը չի նպատակ, իշխանափոխությունը թիվ 1 օրակարգային գերխնդիրն է, բայց դա միջոց է, այսինքն առանց իշխանափոխության հնարավոր չի լինելու այս վիճակից դուրս գալ։ Եթե մենք, մեր ժողովուրդը, բոլորս միասին ցանկանում ենք ուղղակի հենց այնպես հարևանցիորեն նայել, ասել դա ինձ չի վերաբերվում, ինձ չի հետաքրքրում, ցավոք սա բոլորին է վերաբերում, բոլորի անվտանգության խնդիրն է, բոլորի լինելիության խնդիրն է։ Եվ այս պահին առնվազն տարօրինակ է, որ հասարակության մեջ կան մարդիկ, ովքեր նաև, չգիտեմ, ընդդիմության են քննադատում կամ ընդդիմության կողքին չեն ցանկանում կանգնել։ Պարոն Աշոտյանը կալանավորվի, ի՞նչ է կարծում, հասարակական լայն ընդվզում կսկսվի։ Ես կարծում եմ, որ այո, ոչ թե ընդվզում, այլ հասարակությունը բնականաբար չի ողջունի այդ գործընթացը, որովհետև ինքնին վերջին առնվազն 5 տարիների նորից կրկնեմ Աշոտյանի գործունեությունը, անկախ նրանից Աշոտյանի ով ասիրում, ով չի սիրում, բայց չընդունել այդ ասված ճշմարտությունը և հաշվի չնստել այդ ճշմարտության հետ, դա անհնար է։ Այսինքն նորմալ մարդը, բանական մարդը հաստատ տեսնում և հասկանում է, թե ընդդիմությունը ինչ աստիճանի ճշմարտություն է և խնդիրներից է խոսում, որոնք բոլորին ա վերաբերում։ Անվտանգությունը, երբ որ խոսում ենք, դա Աշոտյանը իր անվտանգության մասին չի խոսում, ոչ էլ ես, ոչ էլ իմ բոլոր գործընկերները կամ ընդդիմադիր բոլոր գործիչները, դա մեր պետությանն ա վերաբերում, հետևաբար յուրաքանչյուր քաղաքացու։ Սա քաղաքական ենթատեքստ է, որևէ կերպ հնարավոր չինելու ընդդիմության ասելիքը լրացնել, որովհետև նորից եմ ասում, սա ոչ թե իշխանության պայքար է, սա մեր բոլորի, մեր ժողովրդի գոյության պայքարն է։ Դրա համար լրել, ասել դելա, որ Աշոտյանին ձերբակալներ եկեք, բոլորս լռենք, դա նշանակում է, որ մենք ինքներս մեր դեմ անցանք գործում։ Շնորհակալություն։